Bonjour et bienvenue à cette nouvelle émission de Cartes sur table. Vous le savez, depuis lundi dernier, un séisme très important a touché le sud de la Turquie et le nord de la Syrie. Des villes dont les noms parlent aux Arméniens, Maraş, Antioche, Alexandrette, Malatya, ont été touchées en Turquie. Latakia, Kessap, Alep en Syrie. Ce sont des zones de l'ancienne Cilicie qui évidemment parlent aux Arméniens. Et donc directement aussi au peuple arménien qui lui aussi a été touché. La communauté arménienne d'Alep, mais également les organisations des agglomérations et des villages avoisinants, a été frappée. Ses infrastructures et habitations considérablement détériorées. Une partie de la population jetée dans la rue et qui n'a trouvé que des refuges dans les structures communautaires et dans les églises. Notre émission Cartes sur table de ce matin tentera de faire un état des lieux de la situation en interrogeant les différents responsables de la communauté arménienne de Syrie, Monseigneur Magar, archevêque de Syrie, Giray Reisian, le député membre du Parlement de Syrie, Vreja Yakoubian, représentant de la Eferet Ashnak-Souchoun d'Alep. Les organisations humanitaires comme la Croix-Bleue, représentée ici par Béatrice Ananian, ont été mises à contribution, ainsi que Siran Avnian, qui est la présidente du Home de Syrie et qui sera avec nous également en direct. Je serai accompagné ce matin par Sosis Anossian, à qui je donne maintenant la parole, puisque une grande partie de cette émission va se dérouler en arménien. Ուրեմն բادرազմեն եւ տնտեսական բաժամիջոցներեն հյուծած Սուրիո հյուսիս-արևմտյան շրջաններում մեջ երկուշաբթի 6 փետրվարին Թուրքիո հարավ արևմտյան Գիլիկիո դարածքի մեջ սկիզբ արած 7.8 եւ անոր հաջորդող երկրորդ հզոր երկրաշարժն ու հետցնցումները մեծ ավերներ կործեցին երկու երկիրներուն մեջ ուր զոհերութիվը ամեն օր գավելնա Թուրքիո մեջ աղետյալ հայդարարվեցան 10 քաղաքներ, իսկ Սուրիո մեջ աղետյալ կոդի հայդարարվեցավ Հալեբի, Լաթակիո, Համայի եւ Իդլիբի շրջանները։ Մարդասիրական պատկերը ծանր է, անօթևան մնացած են հազարավոր մարդիկ, փրկարարական աշխատանքները կշարունակվին։ Այս բոլորին մասին խոսելու եւ գետնի վրա դիրող իրավիճակին շուրջ լուսապանություններ ստանալու համար այսօր Cartes sur table մեր հաղորդման ընթացքին ուղիղ գապ պիտի հաստատենք Սուրիո եւ Թուրքիո հետ տեղում վրա ծանոթանալու համար ընդհանուր պատկերին։ Alors effectivement, j'avais oublié de préciser que nous aurions également Bagrat Estoukian, le rédacteur en chef du journal Agos d'Istanbul, qui nous fera un point sur la situation en Turquie et pour la communauté arménienne. Alors Béatrice Ananian, bonjour, vous êtes présente avec nous sur ce plateau. Très rapidement, dès mercredi, la Croix-Bleue a lancé une opération de soutien à la communauté arménienne de Syrie. Oui, évidemment. La Croix-Bleue en France, mais pas seulement la Croix-Bleue, c'est le Home dans son ensemble, c'est-à-dire dans les 27 pays où le Home est présent. Les membres du Home, les conseils d'administration nationaux et les sections se sont mobilisées immédiatement parce que dès le départ, on a compris que la situation allait être grave et étalée sur le temps. C'est-à-dire que là, pour l'instant, nous sommes dans l'urgence, mais l'histoire est loin d'être terminée, elle ne fait que commencer et nous sommes évidemment en France et dans tous les pays mobilisés dans un premier temps pour la seule chose qu'on puisse faire actuellement, c'est-à-dire une collecte de fonds. Alors, j'ai cru comprendre également que, en fait, au-delà de la Croix-Bleue, c'est carrément une structure de crise, une cellule de crise qui a été mise en place avec d'autres associations. Oui, la Croix-Bleue a été en premier sollicitée pour former cette cellule de crise qui est constituée de plusieurs parties et associations, structures et associations, dont la Eferet Ashnak-Souchoun, le Norserunt, Hamaskaïn, le Homenotmen, j'en oublie. France Java, France Arménie, le CDCA, c'est-à-dire toutes les organisations qui sont proches du parti Tashnak ont été... IPFM, bien sûr. IPFM, de l'Eurotude. On est chez IPFM aujourd'hui. Donc, se sont réunis en cellule de crise, effectivement, dès mardi soir même, c'est-à-dire le jour du tremblement de terre. Et nous avons... lundi soir, pardon.
lundi soir. Et nous avons commencé à imaginer les différents scénarios pour s'organiser et organiser en premier cette collecte d'argent, qui sera suivie d'autres actions, évidemment. Mais pour l'instant, dans l'urgence, on en parlera plus tard, nous ne pouvons pas encore envoyer quoi que ce soit, si ce n'est des envois de fonds pour aider les structures là-bas. Alors, je crois que nous avons déjà Bagrat et Stoukian. Non, pas encore. Alors, on va continuer un petit peu avec vous. Oui, moi, ce que je peux dire, c'est que la Croix-Bleue, et donc tous ses homologues, y compris le conseil exécutif du Home, n'agit pour l'instant qu'en Syrie. C'est-à-dire là où le Home est représenté. En Turquie, le Home, évidemment, n'est pas représenté, donc nous ne pouvons pas agir là-bas. Nous n'agissons que par l'intermédiaire de nos structures locales et nationales dans les autres pays. Nous ne pouvons pas faire autrement aujourd'hui. Les frontières sont fermées, vous le savez, et particulièrement à notre organisation. Donc, je ne parlerai, quand je parlerai d'aide, que pour la Syrie. D'accord. Quelles sont déjà un peu les informations que vous avez sur vous ici par rapport à la situation sur place? Alors, les informations que nous avons... Nous aurons tout à l'heure votre correspondante du Home, mais... développée par la présidente, je crois, du Home Syrie. Pour l'instant, nous avons les mêmes informations que tous les gens qui s'intéressent à cette situation, c'est-à-dire qu'elle est catastrophique. De nombreux immeubles sont écroulés et le bilan humain, qui est déjà lourd, de plus d'une vingtaine de personnes, est largement incomplet parce que nous savons très bien que dans un premier temps, il n'y a que les rescapés dont on parle, mais beaucoup de gens sont encore sous les décombres et des Arméniens également, sans aucun doute. La première personne dont nous avons appris le décès, c'était donc une Homoui et son fils qui sont restés sous les décombres. Mais depuis, évidemment, le bilan s'alourdit et va continuer à s'alourdir et il sera, je pense, beaucoup plus lourd d'ici quelques jours. Oui, on est dans un tremblement de terre qui a la dimension du tremblement de terre de 88. Oui, très clairement. Tout à fait. Et le nombre de victimes l'atteste pour l'instant, mais je pense peut-être même qu'il sera supérieur à si celui de 35 000 morts à l'époque était exact. Je pense que celui-là va être au moins autant, sinon plus. Alors, nous avons justement Bagrat et Stoukian d'Istanbul en visio. Bagrat et Stoukian, parev. Parev ses. Ima ցեզի ցկեմ Սոսի Սանոսյանինեդը շատ ուրախ ենք որ մեզ երեք, բայց այս դժվար օրերուն մեջ Թուրքիային եւ մանավանդ մեր այգական քաղաքին համար։ Բարոն Ստուկյան, բարև, շնորհակալ ենք մեր ընթարաչելու համար մեր հարցազրույցի հրավերին։ Բարոն Ստուկյան, զոհերու թիվը անսպասելիորեն գաջին Թուրքիո մեջ վիճակը ծանր է։ Արդյոք գնաք մեզ դիսել թե ինչ է հայ զոհերու այսօրվան թիվը։ Հայ զոհերու թիվը որքան որ գիտեմ 9-ն ավելի չի եղած տակավին, 9 հոգի մասին ըստույք գիտենք, ոչ ավելին։ Իսկ Բադրիարքարանը ինչ միջոցներով գոքնե դուժած հայապնակ շրջաններուն։ Ոչ միայն հայապնակ շրջաններուն, այլ ընդհանրապես երկրաշարժի աղետյալներու օգնության համար արշավը կազմակերպված է Բադրիարքարանի նախաձեռնությամբ։ Բադրիարքարանի ծիրեններս կկործե, որովհետև սոցիալ օգնության հանձնախումբը, այդ հանձնախումբի նախաձեռնությամբ թե դրամահավաք կատարված է եւ թե անհրաժեշտ իրերը խոկալու համար որոշ միջոցառում։ Այսպես մեր զանազան եկեղեցիներու մեջ, հատկապես բազմանդամ բնակչություն ունեցող եկեղեցիներու մեջ ծրարներ կպատրաստվին, եկած նպաստները դուպերու մեջ կտեղադրվին, կբեռնավորվին բեռնադար ինքնաշարժներ եւ գարակվին թեպի աղետի կոդի։ Այդտեղ հայերուն ուղված անշուշտ ծառայություններ ալգան, դժբախտաբար այդ ծառայություններում մեկ մասնալ հուղարկավորության ծառայություններ են, օրինակի համար Դեր Գրիգոր Ավագ Քահանա Դամադյանը Մալատիա մեկնեցավ, որովհետեւ թաղումը կատարե 3 հոգի փաղկացող ընտանիքի մը այրուգին եւ իրենց որդին 3 հոգի զոհված էին Մալատիո մեջ, անոնց թաղումը կատարեց տեղույն հայկական քերեզմանատունը։ Փացիան նույնպես թաղումներ կատարվեցան Իսկենդերունի մեջ, Հոնալ Դերավիդիս Քահանա Թաբաշյանը
հսկեց այդ թաղումներուն անգազմագերվեց ուրեմն թե հոգևոր ծառայություններ դեղույն հայ բնակչության համար եւ թե անհրաժեշտ իրարու օգնություն Վակուֆ գյուղի մեջ մենք նախապես ասած էինք, որ մարդկային զոհ չէ բադահած։ Վակուֆ գյուղը մուսալերան լանչին հայկական գյուղ մնա, այսօր մնացած միակ հայկական գյուղը ամբողջ Թուրքիա դարածքին։ Այո։ Երկրաշարժն ամիջապես վերջ իրենց հետ կապ հաստատեցինք եւ իմացանք, որ անոնք գյուղեններ զոհեր չեն ունեցած, որովհետեւ գյուղեններ շատ մեծ փլուզում չի եղած, դուները թեթև վնասվածքներով անցուցած են այս երկրաշարժը, բայց հոնալ գարիքներ կան, նախմարտիկ մեմը խուսապած էին դուները ներս մտնալ, հետևաբար ծևոմը անօթևան մնացած էին, մեկդեղված էին քյուրի սրճարանի մեջ, բոլոր քյուրի բնակիչները եւ բարձվեցավ, որ հոսանք չկա, հետևաբար ժեներատորի գարիք կա, հոսանք արդատող սարքերու գարիք կա, Այո։ այդ ապահովվեցավ, ուղարկվեցավ իրենց եւ անոնք գրգին հայտնեցին, որ լուրջ գարիքներ չունին, այդպես լորով հանդերձ որոշ շապով սննդամթերք արակվեցավ հոն, որովհետեւ շուկաները անկործածելի անհասանելի էին, խանութները անհասանելի էին, անորհամար որոշ սննդամթերք ուղարկվեցավ, այդ քյուրի մեջ հայությունը խնդիր չունի, բայց հարագից կավարի մեջ, սամանդաղի մեջ շատ զորավոր եղավ փլուզումնալ ահագին շենքեր փլան եւ հոնալ գորուսներ ունեցանք, նույնպես քաղաքի գետրոն Անդիոկի մեջ, Անտակիա գոչված, որ բազմական Անդիոկ քաղաքն է, այդ քաղաքը շատ ծանր վնասվեցավ, հոն եւս կյանքի գորուսներ ունեցանք, անոնքալ ճիշտ ասած ասկականական գաբեր ունեին Վակուֆ գյուղի ժողովրդին հետ, նույնպես Իսկենդերունի մեջ շատ ծանր ավեր դեղի ունեցավ, այդ բոլորին հասնելու մարմաչի մեջ է բادرարքարանը նախաբազություն գուդարանշուշտ հայ բնակչության, բայց օգնությունը ընդհանրապես ընդհանուր առմամբ աղետյալներուն ուղղված է, այլ ոչ միայն հայերուն։ Բագրատ Էստուկյան, այս շրջանները, որ ինգիլիգիո եւ տաղամասներն են, որ Գաբրեին շատ այեր, քանի հայեր մնացին, քանի այեր Գաբրին այս շրջաններուն մեջ։ Ըստ երևույթի հաշիվ քանի 100 հոգի, որոնց արդեն 100-ն ավելին կբնակին Վակուֆ գյուղի մեջ, հավաքապար, իսկ մնացյալները ծրված են եւ ընդամենը հազիվ քանի 100 հոգի է։ Ok. Alors, Bagrat Testoukian vient d'expliquer qu'une cellule de crise, là encore, a été mise en place autour du patriarcat d'Istanbul et qui suit la situation dans son ensemble et apporte son aide aux réfugiés arméniens qui pourraient se manifester, mais pas simplement, mais aussi à l'ensemble de la population qui peut avoir trouvé refuge dans des églises ou dans des bâtiments appartenant à la communauté arménienne. Et il nous a dit que pour l'instant, il y avait 9 morts côté de la communauté arménienne de Turquie. Մարոն Ստուկյան, Գիլիգիո շրջանը այսօր գրնանք ասել, որ անջատված է Թուրքիայեն ջամփաները կանթվելու պատճառով, բայց գխոսվի նաև խտրականության մասին։ Ինչ կրնակ ասել այս ուղղությամբ, ինչ կրնակ ասել այս մասին։ Խտրականության երևույթը փաստացի դվյալներ կբացակային այդ մասին, բայց այդպիսի համադարած ընկալում մգա, որ խտրականություն կգադարվի։ Նախ պետք է նշեմ, որ գործող կառավարությունը շատ լուրջ թերացումներ ունեցավ աղետի կոդի աղետյալներուն փութալու խնդրի մեջ, հասնելու խնդրի մեջ։ Որոշ ուշացումներ դեղի ունեցան եւ հետո կառավարությունը դարձյալ ուզեց, որ բոլոր օգնությունները գետրոնանան կառավարության գազམ་ագերբության մեջ։ Այդ կառավարության գազམ་ագերբությունը, որ ծավալը արդագարգ իրավիճակներու միջամտելու համար գազმված հանձնախումբ մնե, աշխատակազմ մնե, ուզեցին, որ ամեն ինչ ընթանա անոնց ցերկով։ Հետևաբար շատ մարդիկ ուղղակի դեղ հասցնելու դժվարություն ունեցան իրենց արակած օգնությունները եւ
այդ փաշխման ընթացքինա համադարած ընկալում մգա որ խնդրականություն կգադարվի քրիստոնյաներու թեմ կամ ալևիաթավաններու թեմ քրիստոնյաներեն շատ ավելի մեծ թիվ կգազմեն ալևիաթավանները եւ ճիշտ է որ քյուրեր կան որոնց մինչեւ նույնիսկ այսօր ովևէ օգնության ցերկ չէ մեկնած այս բոլորը կբացատրվի խնդրականությունով մինչ այդ կա ուրիշ խնդրականության մտահոգիչ երևույթներ, որն է այդ տեղներու մեջ այդ դարածքի, աղերի դարածքի մեջ հայտնվեցան թալանի երևույթներ։ Այս թալանը երկկողմանի էր, նախ մեմը մարդիկ բաց ճուրի հասնելու համար, կամ սննդամթերքի հասնելու համար որոշ խանութներ թալանեցին, բայց նաև գտնվեցան մարդիկ, որոնք թալանեցին նաև ինչ գիտնա օրինակի համար փչիչային հերախոս ծախող խանութը կամ ոսկերիչի խանութը այդ բոլորը դարբեր բնույթ էին եւ այնպիսի դպավորություն ստեղծվեցավ որ իբրև այդ թալանիչները բոլորովին սուրիացի քաղաքականներն են կամ աբաստանյալներն են Թուրքիա եկած աբաստանյալներն են այս երևույթը կոյանալ են վերջ այդ դպավորությունը ընկալումը կոյանալ են վերջալ այս տեսակի հարցակումներու ընթացքին լինջի երևույթներու յալ ականադես եղանք ավազակները կամ հապիշտագողները եթե բռնվին անոնց հավաքապար ձեզի ենթարկվելու բادگերներուն ալ ականադես եղանք որ դարձյալ իր գարկին շատ մտահոգիչ է որովհետև Թուրքիո մեջ շատ վտանգավոր չիղ մնա այդ չիղը ադելությունը փերցնել ովևէ խմբակի վրա եւ հետո այդ խմբակը ձանր հալածանքի մատնել այս երևույթները դժբախտաբար սաբահուն երկրաշարժին հաջորդող օրերուն կարևորագույն խնդիրներն են մեր դիմաց Alors, Bagrat Estoukian, à la question de Sossi sur les difficultés d'acheminement, a expliqué que le gouvernement turc a subi plusieurs scandales cette semaine, a été mis en cause dans plusieurs scandales, notamment sur la capacité d'acheminement. Il a expliqué que c'était d'abord parce qu'il avait voulu tout contrôler et tout centraliser auprès du gouvernement turc, mais qu'il y avait eu aussi d'autres scandales, notamment que les villages chrétiens n'avaient pas été approvisionnés. Il a dit que quand il parle des chrétiens, on parle surtout des Alévis qui constituent une minorité importante et qu'il y a des villages Alévis qui jusqu'à aujourd'hui, samedi, alors que le tremblement de terre a eu lundi, n'avaient toujours pas vu les secours arriver et donc il y avait eu des priorités qui avaient été accordées à un certain nombre d'autres villes et villages. Il a également évoqué des scènes de pillage dans certaines villes et auxquelles la population a accusé les réfugiés syriens d'être à l'origine de ces pillages, des pillages dans des magasins de téléphonie mobile ou de bijouterie, etc. Et enfin, il a dit que face à ces scènes de pillage, il y a eu des scènes de lynchage, c'est-à-dire qu'ils ont attrapé des gens et ils les ont frappés et ont cherché à les lyncher. Իսկ ինչ կվերապերի թրկական լրատվամիջոցներում մեջ կտեսնենք, որ չեն խոսիր բավարար չափով Հայաստանեն ուղարկված օգնության մասին, ինչպես կբացատրեք այս մեկը։ Այս մեկը որոշ չափով թիդումնավոր կդեսնեմ անշուշտ, որովհետև մեդիան այս նյութերում մեջ շատ կարևոր թերագադարություն գրնա ունենալ եւ Հայաստանեն օրինակի համար փրկարար ճոգադիմը Թուրքիա հասնելու մասին լրատվությունը հասավ միայն Բեդական լրատվամիջոցն, որ կոչվի Անադոլու աժանսը, մինակ այն էր, որ հաղորդեց այդ մասին եւ ապա բնավ արձագանք չտեսանք։ Ադոր փոխարեն օրինակի համար Իսրայելեն եկած փրկարարներու, Ադրբեջանեն եկած փրկարարներու, որոնք ամենաբազմանդամ խումբն էին ավելի քան 700 անձերը փաղկացող անոնց մասին Հունաստանեն եկած խումբերու մասին ըլլա հերոստա էկրաններու վրա ըլլա թերթերու էջերում բավական արձագանքներու հանդիպեցանք սա կգործեմ որ դիմնավոր գեցվածք մնա անդեսել փորձեն Հայաստանի օգնությունը հակառակ որ իրենց համար շահագործման Թաշտ մգրնա ըլլալ, բայց գերևի թե քաղաքական մերձեցումը այդ կտելատրե։
այս պահուն պետք է նշեմ, որ Թուրքիո մեջ ըլլա զանգվածային հերոստա ընկերությունները եւ զանգվածային լրատվամիջոցները թերթերը ընդհանրապես կառավարության հսկողության տակն են իշխանամետ մամուլ կամ իշխանամետ մեդիա գոչենք այդ բանը եւ Էրդողանի իշխանությունը անոնք գրեթե բոլորովին իր հսկողության տակ կբահե իրենց մեջ դուրս կմնա հադուգենտ ընտիմատիր մամուլներ կամ անգախ մամուլ լա համացանցի վրա լա հերոստա հաղորդումներու եղանակով կամ օրաթերթերու եղանակով բայց անոնց մեջնա բادگերը շատ տարբեր չէ աշխնիքի վերաբերյալ Alors, Bagrat Estoukian a expliqué le rôle important de la presse là-dessus en disant que c'est l'agence Anatolou qui a eu quasiment le monopole de l'information dans les zones sur place et donc ils ont contrôlé totalement l'information qui transférée vers l'extérieur. Yes, mekadartum unei, ինչպես խոսեցակ մամուլին, բայց ինչպես կարուտը դեսավ Հայաստանի օգնություն ասավ մինչև Թուրքիա, ինչպես կարուտը աս մասին մտածեց եւ ուրախ էր ինչպես մտածեց այս որ Հայաստանը բան ունեցավ պայման ներդրում օգնելու համար նախ պետք է այստեղ փակակից բանամ եւ ասեմ որ այս մամուլի ընդհանուր բادگերին մեջ ես չէի նկատի ունեցած հայկական մամուլը հայկական մեր թերթերը լա ագոսը լա մարմարան կամ ժամանակը անշուշտ որ իրենց շունակները լայն բացին Հայաստանեն եկած օգնության մասին ես անցամբ օրինակի համար հերախոսագաբով հաղորդվեցա Հայաստանեն եկած բրգարարներեն մեկուն հետ որ ինձ բացատրություն տվավ իրենց աշխատանքին մասին մենք անշուշտ մոտենք հետաքրքրվենք գալով հասարակության այսինքն հայ հասարակության Հայաստանեն եկած օգնության մասին վերաբերմունքին ընդհանրապես շատ թրական կգնահատվի այս մեկը, որովհետև սա բահուն սա հոգեբանությունը գտիր է, մենք շաբաթ մնե որ գիրագի առավոտեն սկսյալ մատնված ենք երկրաշարժի սարսափին եւ բոլորս սրտացավ գհետևինք լուրերուն եւ այդ ընթացքին մեջ սփոփիչ ամեն կայլը ողջուների կտեսնենք, սա հասարակության մեծամասնության զգացումն է Ադոր փոխարեն անշուշտ բացառված չէ որ մեր մեջ ալ գտնվին մարդիկ որոնք այս բոլորը թիդեն իբրև աստվածային արտարություն նախախնամության արտարության ցևավորում եւ այդպեսով ալ գտնան անիմաստալ գտնալ Հայաստանի օժանդակությունը այս աղետին հանդեպ բայց ժողովրդի մեծամասնության հոգեբանությունը բացարձակապես այդպես չէ այդպես մտածողներ միգուցե կան բայց ընդհանրապես շատ թրական գնահատվի Հայաստանին բրգարար ջոգատ ուղարկելու եւ թե Թուրքիո եւ թե Սուրիո համար բրգարար ջոգատ ուղարկելու Սուրիո նաեւ որոշ նյութերով օժանդակություն ուղարկելու որոշումները Թուրքիա հայությունը մեծամասնությամբ, չարշախիչ մեծամասնությամբ թրական գնահատի այս քայլը։ Շնորհակալ ենք պարոն Էստուկյան ձեր մասնակցության համար եւ ցտեսությունս ենք։ Եվ գաբին մեջ պիտի մնանք, որ լուրեր ունենանք Ագոսին գոմեն ամեն շաբաթ եւ ամեն օր եթե կարելի որ ինչ կբադայի գոր անցյալ կալ շաբաթներուն on va continuer à garder le lien avec Agos pour continuer à avoir des nouvelles de ce qui se passe sur place. Արդեն հերթական ծևով ամեն երկուշաբթի միշտ գալի մեջ ենք, որբեսի դեղեցությունները ստանանք ցեզմե ուղագիորեն եւ այնինչ որ գհրաբարակվի Agos թերթի մեջ մենք ամենօրյա մեր լուրերում մեջ գանտրատարնանք անոր։ Շնորհակալ ենք պարոն Էստուկյան Բարիօր։ Խնդրեմ բարի աշխատություն գուզեմ հայտնել որ ես միշտ պատրաստական եմ բացի մեր հերթական սովորական երկուշաբթի օրերու հաղորդում են անգետուսա երբ որ գարիք լա ես միշտ պատրաստական եմ ցեզ պատասխանելու Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Voilà, on vient de faire un point sur la situation en Turquie qui, on l'a dit, est difficile, même si effectivement peu d'Arméniens sont touchés, mais ça reste quand même un traumatisme important. Et on voit que la communauté arménienne de Turquie est mobilisée là aussi. Donc voilà. Vous l'avez dit tout à l'heure, Béatrice Ananian, néanmoins la Croix-Bleue va avoir des moyens limités pour intervenir, le Home va avoir des moyens limités pour intervenir en Turquie. Oui, pour des raisons évidentes. Nous n'avons pas de présence de notre association sur place. Je ne pense pas que beaucoup d'autres associations de diaspora puissent intervenir en Turquie. À vrai dire, je n'ai pas toutes les informations. Mais en tout cas, en ce qui concerne le Home, pour le moment en tout cas, aucune intervention sur place pour aider les Arméniens et le reste de la population, évidemment. Alors, on va maintenant passer du côté de la Syrie et nous avons, je crois, l'archevêque des Arméniens de Syrie, Monseigneur Magar, en ligne. Այո, պետք է նշեմ, որ Սրբազան հոր մենք գաբ հաստատեցինք այս առավոտուն իր հետ եւ արցանակությունը կատարեցինք, որովհետեւ ինքը շամերուն սպառված էր եւ կավարական ժողովի արդագարգ ժողովի մասնակցելու համար չեր գնար մեր հետ ուղիղ գաբ մեջ մտնել, ուրեմն հիմա գուն կընտրենք Սրբազան հոր հետ կատարած հարցազրույցը Աստվածօգնական Սրբազան հայր Աստված բավան ցեզ Սրբազան հայր այսօր Սուրիահայության հայացքները գրգին ուղված են թեպի Պերիոթեմ Բادرազմեն հոգնած եւ եգրաշարժի պատճառով մեծ վնասներ գրած այս քաութին օգնության առաջին ցերկը գրգին ներկայացավ Պերիոթեմեն Ասկային առաջնորդարան եւ համայնքի ղեկավարությունը շատ արագ գործի լծվեցան Սրբազան հայր, խնդրեմ, գրնակ մեզ դեղեկացնել, թե ասկային առաջնորդարանի միջոցները ինչ են, ինչպիսի օժանդակություններ կդրամատրե ասկային առաջնորդարանը աղետյալ հայորդիներուն։ Նախ ամեն բանի առաջ շնորհակալություն կհայտնեմ այս հարցազրույցին համար եւ փառք կտամ Աստծո, որ հագարակ դիրող դժվարին պայմաններուն շատ ծանր մարդկային զոհեր չունեցանք։ Այո Շուտապար երկու զոհ ունեցանք եւ քանի մվիրավոր ընդհանրապես վնասները ասենք նյութական են շենքերու, կառույցներու եւ եկեղեցներու հետ կապված իսկ ինչ կվերապերի ասկային առաջնորդարանի եւ այլ մարմիններու դարած աշխատանքներուն բազմագոմանի են անշուշտ բայց հիմնովին կենտրոնացած ենք ժողովրդի նախ տակնաբը տեսնելու եւ միշտ կողմեն որքան հնարավոր է կարողանանք կոնե անմիջական իրենց կյանքի պայմանները հայտայտել այս առումով գիտեք այնքանատեն որ բնակարաններում մեծ բաժինը վնասված է եւ ժողովուրդը այդ մոտավախոտենեն դուրսերը գաբրի հազարավոր մարդիկ ճանապարհներու վրա ինքնաշարժներու մեջ ապաստանած են եւ հազարավորներ նաեւ եկեղեցիներու դռները բացված են, ակումբներու դռները բացված են, միություններու դռները բացված են, դպրոցներու սրահներու մեջ հավաքված եւ այնտեղ գաբրին եւ չեն գնար վերադառնալ, վախնալով որ գնա նույնիսկ ավելյալ ցնցումներ դեղի ունենան եւ շատ ավելի վտանգավոր բարականերու դակ եւ թեմ հանդիման գտնվին։ Այս իմաստով առաջնորդարանը եւ իրեն լծակից ունեցող մարմինները առավելաբար այս հանգրվանին գաշխադին հոգադար հանդիսանալ նախ ուտեստերեն սննդամթեր կապահովելով ժողովրդին ճուրը սանդվիչ է ուտելիք է բլանկետ ծածկոցներ են բժշկական տեղորայք ինչ որ պետք է այս առումով անմիջականորեն արդուկ է սորիրգուն հոն որ ժողովուրդը հավաքված է ասենք մեր կենտրոններում մեջ եկեղեցական սրահներում մեջ եւ այլ դպրոցներում մեջ մնայուն երբով 24 ժամի վրա կփորձենք այդ առումով օգտակար դառնալ մյուս կողմեն նաեւ ասկային առաջնորդարանը կենտրոնական հանձնախումբ հարաճացուցած է եւ իր երկու ենթ հանձնախումբերով որոնք առավելաբար կսպառին մեկը ասենք մասնակիցներ ալգան այդ հանձնախումբի մեջ եւ գերտան դերեկատվություն կհավաքեն
կայցելեն դուները եւ մեկ գնային ինչ են վնասները։ Գիտեք, պետք է data հավաքվի, որպես ես ստանում նաեւ առաջիկայի աշխատանքները կատարվին, priority-ները, առաջնահերթությունները ճշտվին, որովհետեւ ժողովուրդը կարողանա իդ վերադառնալ իրենց տուները, հետեւաբար այն տուները, որոնք թեթև վնասված են եւ անմիջական վերանորոգություն պետք չունին եւ ժողովուրդը կգնա վերադառնալ, պետք է վերադառնա, իսկ այն տուները, որոնք նորոգության պետք ունին, կդեղեկագրվին, գարցնակրվին եւ գահավաքվին, իսկ այն տուները, որ բնավ կարելի չէ, պետք է փլվի եւ նորը վերագառուցվի, այդ ուղղությամբ նաեւ աշխատանքները կդարվին եւ մյուս կողմը նաեւ ժողովրդի օժանդակության հասնելու, կարիքներուն հասնելու այդ հանձնախումբը իր աշխատանքի լծված է ամեն իմաստով եւ բնականաբար տակտակները շատ են մանավանդ տնտեսական իմաստով, նյութական իմաստով դժվարություն ունենք, բայց անենք ապահով ենք եւ վստահ ենք, որ այս տրամահավաքները որ գլան ամեն կողմը ոչ միայն հայկական իմաստով, այլ նաեւ բարեսիրական այլ հաստատություններ, եկեղեցական ասենք NGO-ներ եւ այլն կփորձեն ամեն իմաստով օգտակար դառնալ։ Հիմա այս է ընդհանուր աշխատանքը, որ կկատարվի, որովհետեւ նաեւ ասոր հոգեբանական ցնցումն ալգա երեխաները, բադայները, որոնք այդ ցնցումը ապրեցան, շատ վատ վիճակի մեջ են եւ իրենք են, որ ընդհանրապես չեն ուզեր վերադառնալ, ծնողները դժվարության մեջ են, կփորձենք այդ իմաստով օգտակար դառնալ, բայց ահավոր վիճակը գդիր է բնականաբար, պատկերացնենք սուփեզանայր։ Ամենօրյա դրությամբ նաեւ ցնցումները կշարունակվեն, դակավին մինչեւ քիչ առաջ փոքր ցնցում մնալ եղավ։ Եվ գսվի, հիմա չեմ կերել որքանով ճիշտ է կամ ոչ, մենք հույս ունենք, որ այսքանի մշակտվա ընթացքին ամբողջությամբ կխաղաղի այս ցնցումները հետ երկրաշարժյան, բայց գարկը, ասենք, դեղեկատվություններու իմաստով հավանաբար քիչ ավելի երկար դեր է։ Հույսով այդպես չլար, որ ժողովուրդը շատ ավելի հանգիստ եւ խաղաղ վիճակով կգնա իր կյանքին վերադառնալ։ Բայց ասեմ, որ բավական ծանր պայմաններում մեջ ենք եւ դուներու 85% վնասված է։ Ոչ անպայման ասենք քանտված իմաստով, բայց 85% վնասված է եւ այդ է որ վաղ կգաստե բնակողներուն եւ որովհետեւ չվերադառնան, բայց հույսով աշխատանքները կկատարվին, անշուշտ ժամանակ կբահանջի, ընդհանրապես այս պայմաններում մեջ ժողովուրդը կամանոք, որոնք վնասված են գագնգալեն, որ շատ շուտով այդ աշխատանքները կատարվին եւ օգնությունները հասնին, բայց գիտեք, այնպիսի բան է, որ պատասխանատվություն է եւ կառավարության կողմի այլ հանձնախումբական ինչեւ որ իրենց կողմը չվավերացվի եւ չհաստատվի, չեն կրնալ որևէ մեկ աշխատանքի լծվել, դեպաբար կառավարության կողմի ընդհանուր ապահովության այդ պատասխանատուներն են, որ ի վերջո պիտի հաստատեն, որ այս դունը բնակելի է, թե ոչ ժողովուրդը կգնա վերադառնալ, թե ոչ, թե պետք է քանդվի եւ նորը կառուցվի։ Եվ մյուս կողմը այն ասենք մարտահրավերները, որ գտիմակրավենք աշխատանք կդարվի նաեւ հետեւյալ իմաստով, եթե օրինակի համար բնակելի չէ այդ դունը, պետք է հարգավոր է նաեւ բնակության վայր հայտայտել ժամանակավորապես կոնել նվազագույնը 6 ամիսով մինչև 1 տարի, որովհետեւ այդ մարդիկը կարողանան վերադառնալ, դեպաբար այս իմաստով աշխատանք կդարվի, թե ուր կարելի է եւ ինչպես կարելի է վնասվածներուն գամանոք, որոնք չեն գնար իրենց տները վերադառնալ, կոնե դեղ ապահովվի այս պայմաններում մեջ, թե փակետմանի իմաստով եւ թե բնակարանի իմաստով եւ թե այլ տեսակի հայտայտումներու իմաստով։ Այսինքն մեկ խոսքով ծեր աշխատանքը ջուղավորված է դարբեր ճակատներու վրա, դարբեր ուղղություններով, հանձնախումբերու հսկայական աշխատանքը գդարվի, որբեսի արավելակույն ցևով այս խոջաբեն նախտուրս էլե հանրությունը, ժողովուրդը, իսկ երկրորդ հանգրվանին հրամեցեք։ Ներողություն խնդրեմ, համեցեք։ Ես կուզեի հարցնել նաև արդյոք գործակցի այն հանձնախումբը, որ գցանգակրե բնակարաններու վնասներու ցանկացման ցանկակրությամբ սպասող հանձնախումբը արդյոք կգործակցի քաղաքապետարանի հետ եւ ինչպիսի ծրագիրներ կան, ճիշտ է որ շատ գանուխ է խոսիլ, բայց հորիզոնի վրա ինչեր գերևին, այսինքն ինչպես որ նշեցիք, եթե դունը պիտի կանթվի, այդ դունը գրգին բարձրանալու կամ ինչ են լուծումները, ինչպեսի բաներու մասին կխոսվի կմտածվի։
Անշուշտ բնականաբար այդ ապահովության հանձնախումբը, որսի կառավարության կողմէ եւ անոնց կողմէ ճշտված նաեւ ճարտարապետներ կան եւ անոնց հետ համագործակցաբար կկատարվի։ Անշուշտ նաեւ այլ ասենք միջազգային ընտանիքը, որ կա կամ ասենք MECC կամ այլ եկեղեցական հաստատություններ, որոնք արդեն լծված են աշխատանքի, որպեսզի օգնեն նաև հատկապես վնասված բնակարաններու նորոգման ծիրեններս եւ ինչու՞ չէ նաև վնասված եկեղեցիները եւ գարույցները։ Ասեմ նաև, որ ոչ միայն Հալեբի մեջ է այս վնասները, որ կգրենք, ունենք նաև վնասներ Լատակիայի մեջ, ունենք վնասներ Քեսավի մեջ, Յակուբիայի մեջ, Յակուբիայի Սուրբ Աննա եկեղեցին վնասված է, Քեսավի Սուրբ Աստվածին եկեղեցին բավական մեծ վնասներ կգրե, Լատակիայի մեջ որոշ բնակարաններ վնասված են եւ այլ դերերը լանշուշտ մանր մոնոր դժվարություններ ունենք, բայց առավելաբար եւ մեծ բաժինը Հալեբի մեջ է, որ եղած է եւ այս իմաստով հիմա իջմեդը նաեւ կավարական ժողով արդահերտնիստ հրավիրած են, որովհետեւ այս առումով նաեւ ավելյալ ծրագրավորումները կատարենք եւ աշխատանքը իր ընթացքի մեջ մտնի ավելի կանոնավոր կերպով։ Գիտեք, առաջին մեկ երկրորը մնայուն աչոքեն մինչեւ դուրս ելնենք աշխատանքները կանոնավոր ունի մեջ մտնի ժամանակ ուզե, բայց արդեն իսկ ցերկ արած ենք եւ որքան հնարավոր է թե ներքին իմաստով եւ թե արտաքին իմաստով կփորձենք աշխատանքը առաջ տանել։ Ես ոնց կուզեմ հարցնել նաև դպրոցներու մասին, դպրոցները փակ են ընդհանուր Սուրիո մեջ եւ մեր հայկական դպրոցները արավել գարույցները արդյոք վնասներ գրած են, երեխաները երբ պիտի կարողանան դպրոց վերադառնալ։ Ուրեմն ընդհանուր Սուրիո նախարարության կողմեր, որ դպրոցները փակ հայտարարված էին, բայց երկուշաբթի օրվան է Սուրիո դարածքին այն շրջանները, որոնք չեն վնասված եւ երկրաշարժի իմաստով ան աղետալի ան միջավայր չեն նկատվի, դպրոցները բնական պիտի բացվին եւ շարունակվին, բայց այն բաժինները, որոնք աղետալի վայր կնկատվին, փակ պիտի մնան, որոնց մեջ է նաեւ Լատակյան, Քեսաբը եւ Հալեբը այս բարակային։ Հետևաբար որոշ ժամանակ մինչեւ որ գրթության նախարարությունը ինքը հայտարարե, որ կարելի է այդ մասնակիցները պիտի կան նաեւ դպրոցներն մեկ առ մեկ, անշուշտ մեզի ղրկված է պետք եղած թելադրությունները, թե ինչ կերպ պետք է մասնակիցները կան եւ քննեն դպրոցներն ալ ստուգեն, որովհետեւ ապահով լավ որ երեխաները կարողան կամ աշակերտները կարողան իդ վերադառնալ եւ դպրոցական կյանքը շարունակվի։ Վստահաբար որոշ դպրոցներ ունին, որ վնասվածքներ ունին, ըստ մեզի այդ կանալ ցաներ վնասվածքներ չեն, բայց ադով հանդերձ պետք է անպայման կառավարության կողմէ ճշտված մարտիկը կան եւ ստուգեն եւ ստայնում նաեւ հայտարարությունը կդարվի, թե երբ դպրոցները պիտի վերաբացվին եւ ասենք ուսումնական գրթական աշխատանքը կյանքը պիտի շարունակվի։ Սրբազան հայ, շատ շնորհակալ ենք ձեր դված բացատրություններուն համար, այսօր Սուրիահայությունը բոլորս դակնաբաց ենք Սուրիահայության գրած այս աղետալի հարվածով եւ օժանդակության դարբեր գոչեր գողվին, ձեր գոչը ինչ է սփյուռքահայության այս ուղղությամբ։ Գիտեք, պատմության ընթացքին բազմաթիվ անգամներ այսպիսի նեղություններու դարաբանքներու հանդիպած են դժբախտաբար 88-ին սպիտակի բարակային որ եղավ ամբողջ հայ աշխարհը զորաշարժի ընդարկվեցավ եւ մեկ սիրտ եւ մեկ հոգի որպես կարելի եղած ինչապ աճակցեցան օժանդակեցին ամեն իմաստով գրեթե նույն պայմաններու մեջ է այսօր Սուրիահայությունը եւ մանավանդ Հալեբահայությունը եւ ես կոչ կուղեմ բոլորին բոլոր մեր հայրենակիցներուն ասկակիցներուն բոլոր այնտեղ որ հայ սիրտը գդորոպ է, անոնք որոնք կարելիություն ունին եւ գրնան, թող չի զլանան ընդհանրակը այսօր մենք առավել չափով պետք ունենք որպեսզի այս կաղուտը իր գանկում վիճակին մեջ պահելու, կամահու եւ կենաց պայքարի մեջ ենք բնականաբար գոյատևման խնդիր ունենք 10 տարվա այս բادرազմեն այսպիսի երկրաշարժ մնալ բավական ծանր եղավ Թե բոլոր սուրիացիներուն համար եւ թե մանավանդ Սուրիահայության եւ Հալեբահայության հետեւաբար
Ես նախ շնորհակալություն կուզեմ հայտնել իմ երախտաբարդությունս բոլոր անոնց, որոնք ամեն իմաստով եւ զանազան գերբերով զորավիկ հանդիսացան եւ կշարունակեն հանդիսանալ եւ վստահ եմ, որ պիտի շարունակեն։ Հետեւաբար թող Աստված օրհնե բոլորի քսակը, թող Աստված առողջ պահե բոլորն ալ, ապահով պահե հերու ամեն տեսակորցանքները։ Ուստի այսօր երբ բահն է եւ ժամանակն է, որ ցերկդ երկարես օժանդակես, մի զլանար, որքան հնարավոր է ավելիով դուր, որովհետև մենք կհավատանք դալը ավելի լավ է քան առնելը, իսկ այս բարակային, երբ որ եղբայրդ եւ քուրդ կարիքի մեջ է, ապա ավելիով պետք է օգնության հասնես։ Իմ մաղթանքս է եւ հույսս է, որ իսկապես մեր սիրելի հայրենագիցները, մեր եղբայրները եւ քուրերը բոլորը աշխարհի որ դարածքին որ կգտնվին կընթարաչեն եւ որքան հնարավոր է շուտ նաեւ մեր կաուտը ոտքի կկանգնի։ Աստվածային օգնություն եւ ամենայն բարիք բոլորիդ եւ շնորհակալություն նաեւ այս հարցազրույցի համար։ Մենք ենք շնորհակալ Սրբազան հայր ուժ կարողություն բոլորիդ։ Ցտեսություն։ Ողջույն, ցտեսություն, բայ։ Voilà, nous venons d'entendre le Solpazan Magar de l'archevêque des Arméniens de Syrie. Nous allons maintenant essayer de nous connecter avec Giraj Raïsian. En attendant que la connexion puisse se faire avec Alep, Béatrice Anagnan, c'est une mobilisation qui, pour le Home, qui est mondiale. On a même vu cette semaine le Home d'Artsakh, dans la situation dans laquelle est l'Artsakh, engager une campagne de dons en faveur des Arméniens de Syrie. L'Arménie également est mobilisée. Enfin, comment ça se traduit sur le terrain, alors à la fois au niveau mondial, mais aussi dans toutes les sections du Gaboutrach, de la Croix-Bleue en France? Alors, pour le moment, juste un instant, je voudrais revenir, après les propos du Solpazan, sur le moral des gens. Je trouve extraordinaire que, en ayant subi tout ce qu'ils ont subi depuis des années avec la guerre, en subissant ce tremblement de terre, j'imagine dans quel état d'esprit ils se trouvent. Et c'est ça aussi qui nous motive. Si nous étions à leur place, après ce terrible tremblement de terre, je me demande si nous aurions, nous ici, le courage de se mobiliser, de faire tout ce qu'ils font. Tout ça sous l'égide du gouvernement, il ne faut pas l'oublier. Toutes les associations et les églises, etc., toute cette aide est coordonnée par le gouvernement syrien, qui intervient et qui... Bon, pour toutes les raisons qu'on connaît, qui donne des directives. Bon, en dehors de cela, donc ici, en France, et dans toutes les sections du Home du monde entier, effectivement, la force qui fait notre association, ce sont ses membres, et les membres sont, pour l'instant, dans l'attente d'instructions de la part des instances, pour savoir, après cette collecte d'argent, qui est la plus importante et la plus urgente, ce que nous allons faire. Il n'était pas question dans l'immédiat de commencer des collectes de vêtements, de nourriture, de médicaments, etc. parce qu'il est trop tôt, nous n'avons pas de moyens d'acheminement. Et la seule chose que nous puissions acheminer pour l'instant, ce sont des fonds. Et les fonds sont recueillis pour l'instant par cette collecte nationale et partout ailleurs. Mais peut-être que nous aurons d'autres moyens, d'autres façons de collecter l'argent. Et dans un deuxième temps, les denrées alimentaires ou médicaments, etc. Donc, en fait, on peut se rapprocher. Il y a une collecte en ligne qui est déjà lancée, oui. Et on peut donner dès à présent, et il faut donner dès à présent parce que l'urgence est là, oui. Mais on peut se rapprocher également de toutes ces sections de la Croix-Bleue pour pouvoir avoir un point de collecte. Elle n'est pas encore organisée, mais elle va se faire. Elle va se faire dans toutes les sections de la Croix-Bleue. Il y a en France 15 sections, sur la région parisienne, Île-de-France, PACA et Rhône-Alpes. Toutes les sections vont se mobiliser. Elles sont déjà dans cet état d'esprit, mais elles attendent. Elles attendent des instructions pour que, sur place, des permanences sans doute soient tenues, pour que les gens fassent leurs dons directement de la main à la main, c'est-à-dire que nos membres seront mobilisés. Le premier temps, c'était cette collecte nationale, mais elle sera suivie sans doute de collectes locales pour ceux qui ne pourraient pas, pour des raisons diverses, participer à la collecte nationale. Oui, alors je dois dire également que dans le cadre de la cellule de crise, il y a des démarches qui vont être entreprises pour obtenir des dons de collectivités et d'instances, etc., en faveur des Arméniens de Syrie. IPFM va ouvrir son antenne dans les semaines qui viennent, donc nous allons organiser un radioton en faveur des Arméniens de Syrie. Donc on va continuer à parler de cette question parce que l'urgence ne va pas s'arrêter au bout d'une semaine. Non, pas du tout. Et donc voilà, nous sommes en train de nous connecter
vous nous entendez. Mais voilà, j'ai une information que je voudrais partager avec vous qui vient d'apparaître, parce qu'on parlait tout à l'heure de la Turquie. On vient d'apprendre que le journaliste Guillaume Perrier, qui est bien connu sur nos antennes, vient d'être considéré comme persona non grata et a été refoulé de l'aéroport d'Istanbul alors qu'il venait d'entrer sur le territoire turc au nom de son journal pour faire un reportage sur le tremblement de terre. Donc voilà, il a été expulsé de la Turquie vers Paris. Donc voilà aussi un peu les conditions dans lesquelles la presse internationale doit parler. Nous avons maintenant Giray Reisian en ligne. Bonjour. Բարև բարոն Ռեյսյան, բարի գեսոր, ուրեմն մեր հյուրն է այս պահուն Սուրիո խորհրդարանի անդամ Ժիրայր Ռեյսյանը, բարոն Ռեյսյան, տնտեսական պատժամիջոցները այսօր արգել կդառնան օգնությունները հասնելու։ Այս բարակային գրնակ մեզ իսել թե արաբական գարկմը երգիրներու հետ միասին միաժամանակ գրնանք ասել Հայաստանեն ուղարկված օգնությունները ինչ բարոյական օժանդակություն փերին այս ուղարկված օգնությունները եւ ինչ բարոյական արժեք ունին ավելի ճիշտ։ Իրականության մեջ դեպքի հաջորդող չեմ ասել ժամերուն, այլ վարյաններուն իսկ արաբոտյան վաղ ժամերուն հանրապետության նախագահի դոկտոր Բաշար al-Ասադի գլխավորությամբ կառավարություն արտագաղթ նիստեր եւ զորաշարժի ենթարկած pedagogan բոլոր գարելիությունները օգնության փութալու արեդիալ ժողովրդին, որ մեծավ մասամբ հնագարաններեն ուշտեղած էին, ասոտյա վայրեր, հրաբարակներ, որպես առավել ապահով վայրեր։ Պետությունը իր գարքին նաև այդ օժանդակությունների կողքին գոչուած էր աշխարհի օժանդակության ցերկ երկարել։ Հագարակ Սուրիո վրա եղած քաղաքական ճնշումներուն այդ քաղաքական հաշիվները ծնած շրջապակման այդ իսկապես իբադիվ գարկ մի երկիրներու, որոնք այդ բոլորը մեկտի տրած ամիջավես կուտացին օգնության սած հատկապես Ալջերիայեն, շարունակվեցան այլ երկիրներով, ինչպես Ալժիրիայեն վերջ Եգիպտոս, արաբական էմիրություններ եւ այլն, եւ ուզեմ հատուկ կերպով նշել նաեւ Պաղեստինեն բրգարար ազատարարներու խումբը բնական է ոչ միայն արաբական երկիրներ, այլ նաեւ բարեկամ շատ մի երկիրներ, որոնց կարգին անշուշտ պետք է նշել Ռուսիո դաշնությունը, Բաշկաստան եւ ինչու՞ չէ Հայաստան իր ուղարկած առաջին օտանավով նաեւ բրգարար ազատարար խումբը իր գարկին Հնդկաստան, Վենեսուելա եւ այլն։ Բնականաբար այս երկիրները կփութային, որովհետև նախ ամեն բանի առաջ հարցը պետք է դիտել մարդկային աղետի մտիմաց մարդու մարդ արարածին օգտակար դառնալու օգնելու անհրաժեշտ սկզբունք են եւ մարդկային սկզբունք են եւ արդեն իսկ La communication vient d'être coupée. On va essayer de se reconnecter avec Giray Reisian, qui est donc député au Parlement. Եվ գարձեմ կսպասվի երորդը, և հաջորդ ապար արդեն երգիրներ, պետություն։ Պարոն Ռեյսյան, գաբը հաջախագեորեն գնդադվի, երբեմն ծեր խոսքեն մասեր չենք լսեր, խոսքը Հայաստանին… C'est que la Syrie a obtenu de l'aide de beaucoup de pays, notamment de l'Algérie, des pays des Émirats Arabes Unis, de l'Égypte, de tout un certain nombre de pays,
mais aussi bien entendu des pays qui sont traditionnellement les alliés géopolitiques de la Syrie, c'est-à-dire la Russie principalement, mais aussi l'Iran, mais aussi d'autres pays comme le Venezuela. Et dans ce cadre-là également, donc une équipe de sauveteurs d'Arménie est arrivée mercredi et qui a été suivie par un deuxième avion jeudi transportant des 30 tonnes d'aide en nourriture, en médicaments, etc. qui sont arrivés. Et l'ensemble est coordonné, comme l'a dit Béatrice Anagnan, par une structure étatique. Et en fait, toute l'aide physique des sauveteurs, etc. est gérée et coordonnée par le gouvernement syrien. Donc voilà, donc on essaye toujours de se reconnecter avec la Syrie. On peut comprendre que c'est à la fois compliqué. Donc je reviens un peu, Béatrice Anagnan, avec vous, le temps qu'on refasse la connexion. Donc la Croix-Bleue maintenant est à pied d'œuvre sur cet ensemble de choses. Quels sont les éléments, le premier bilan que vous ont fourni vos camarades du Home? On va avoir encore une fois tout à l'heure Silan Avnian qui va nous faire un point sur la situation locale. Mais voilà, alors attendez. Alors on essaye d'avoir une connexion. Oui. Quels sont les premiers éléments que le Home vous a transmis sur la situation, les besoins? Ce sont les mêmes que nous avons entendus jusqu'ici, c'est-à-dire que beaucoup de personnes, je ne parle pas des victimes directes, mais les gens qui ont pu s'échapper ou qui étaient à l'extérieur, sont en attente d'être hébergés, c'est-à-dire que les conditions d'hébergement... Ah, pardon. On reprend l'antenne. Ռեյսյան ծեր գաբը ընդհատվեցավ, հրամեցեք շարունակեցեք ամփոփեցեք ծեր խոսքը, հրամեցեք։ Չեմ գիտեր թե մինչև ուր շարունակվեցավ։ Երկրորդ օտանավը, որ օգնության օտանավը, որ հասավ Հայաստանեն եւ կշարունակվի, այդ անոր մասին խոսեիք։ Հայաստանեն ինչպես չի երկրորդ նաեւ օգնության օտանավը հասած է եւ կսպասի նաեւ ինչ չէ այդ երրորդը շարունակվի։ Բնականաբար ոչ միայն սի Հայաստան, այլև բազմաթիվ այլ բարեկամ երկրներ, ինչպես նույնիսկ Վենեսուելային, Ռուսաստանեն, Հնդկաստանեն, Պարսկաստանեն եւ այլ։ Եվ մանավանդ ինչպես քիչ առաջ կհիշեի, հատուկ հիշատակության արժանի է պաղեստինցի հրգարար պաղեստինեն եկո հրգարար խմբակը անշտարապական երկիրներ իրենց կարգին հորդանան, Եգիպտոս, Էմիրություններ, Ալժիրիա, Տունուս եւ այլն։ Բարոն Ռեյսյան, Հալեբի մեջ գրնակսեր մեզի թե ասկային հաստատությունները, եկեղեցի, դպրոց, ակումբներ եւ ասկային շենքերը ինչպիսի վնասներ գրած են եւ ինչ աստիճանի են անոնց գրած վնասները։ Հիմա գիտեք, Եսոս գուսեմ բստիկ անձնական իմ մոդեցումս իշեցնել։ Դժբախտաբար բազմաթիվ լրատվական կողմեր, որ հարցազրույցեր ունեցան հետս։ Նույն հարցումը կհարցնեին, եթե ոչ անպայման հայկականի բարակային, բայց ընդհանուր կերպով։ Սակայն ես վնաս հասկացողությունը 3 հիմնական բաժիններով ուզեմ բաժնել։ Առաջին, փուլ եկած կամ մասամբ վնասված ու խախտած կառույցներ, այսինքն լրիվ փուլ եկած եւ մասամբ վնասված ու խախտած կառույցներ, լանոն բնակարանային կամ հարային հաստատություններ կամ գործադեղիներ։ Երկրորդ, բնակարաններ կամ այլազան կառույցները ներս, ուր արտաքին շինարարական բաժինը մեծ վնասներ չէ գրած, սակայն գրեթե ամենուրեք կա դիրով մեծ վնասներ, ինչպես չարտ ու կշուր եղած իրեր, սպացներ, գահույք, գարացներ, որոնք գրեթե
մեծ մասամբ եթե չսեմ չախչախիչ լոգոսով դուներու եւ գառույցներու ներս եղած վնասներն են, որոնք ավելի մեծ են, անշուշտ գրնա ծախտերու կծով շիներարական գառույցները ավելի լան, բայց ոչ անդեսելի եւ ոչ ալ թեթև արնվելիք վնասներ են բնակարանները ներս այդ չարտուփշուր դարձած սպասներու գահույքի գարացիներու վնասները։ Իսկ երրորդ վնասը, որ դակավին իր շարունակությունը կրնա ունենալ, այն սարսափի եւ վախի հետևանք հոգեկան ծանր ցնցումներն են, որ ժողովուրդ ունեցավ։ Ճիշտ է, որ մեծ երկրաշարժը այդ ամսի 6-ի երկուշաբթի առավոտյան, վաղ առավոտյան ցնցող հաջորդական երկրաշարժի ցնցումներն էին, սակայն անոնք շարժնակվեցան ավելի թեթև միջակ եւ այլն եւ դակավին մեջ կսկացվի։ Սակայն յուրաքանչյուր ամենափոքր ցնցումին արդեն իսկ մարդոց սարսափահար թեմքերը եւ մտահոգությունը ինքնին անդեսելի վնաս չէ, որոնք գարցեմ աստեցությունը գրնա թեր բավական ժամանակ իր բացասական թեր ունենալ մարդոց առօրյայի վրա։ Հայկական հաստատությունները քիչ մը ավելի նվազ անպայման շենքի գառույցներու խախտումներ ունեցած են, փուլեգած, բադեկ, հարեր են եւ այլն։ Սակայն գիտեք, բոլորի գողքին այսօր դակավին նոր մեջտեղ գելեն շարունակությունը, որովհետեւ առաջին բահուն այդ մեծ ցնցումներն ետ առաջին դեսնվող փուլեգած բաժինները կային, սակայն շարունակության մեջ, որ այսօր ստուգումները կլան մասնակիտական խմբակներու կողմէ, բազմաթիվ բնակարաններ կան, որ անմիջապես բարբել կդրվի, բնակիչները հերացնել կդրվի, որովհետև հիմքի խախտումներ եղած են եւ վտանգավոր վիճակի մեջ կգտնվին, հետեւաբար պետությունը շատ զսկուշ է այդ մասնակիտական խմբակներու ջամփով կզսկուշացնե, որ մարդիկ հերանան, երբեմն նման շենքը փուլ բերելու եւ կամ եթե հարկ է հիմքերը կամ բادرը ամրացնելու աշխատանքին ցերնարի։ Հիմա այսօր մենք շաբաթ օրվա մեջ ենք, արդեն բազմաթիվ երկուշաբթիեն շաբաթ բազմաթիվ բնակարաններ մարդիկ դուրս բերված են եւ մարդոց մոտ այդ մեծ մտահոգություն կա, որ ուր պիտի բնակի մինչև այդ եթե վերանորոգում է կամ նույնիսկ եթե վերաշինությունն է շատ ավելի ծանր, հետևաբար քաուտ այսօր այդ բոլորի լուծումներու որոնման աշխատանքի մեջ է, անկասկած որ որևէ մեկ հայրենակից չի ցկվի իր ջագադակը։ Շնորհակալ եմ պարոն Ռեյիսյան ձեր տված բացատրություններուն համար, աշխատանքը մեծ է, պահանջները շատ են եւ ամեն կողմեն օգնություն շատ մարամասնության կարգի, Չէ, խնդրեմ, այդ որպեսի վերնակրային չմնա։ խնդրեմ, շնորհակալ եմ ձեր տված բացատրություններուն համար եւ ուժգարողություն կմաղթեմ բոլորիդ թիմակրավելու համար եւ անցնելու համար այս հանգրվանը։ Շնորհակալություն, ցտեսություն։ Alors, Gérald Haïtien a fait un point sur la situation à Alep et en Syrie. Il a notamment mis en évidence qu'il y avait trois typologies trois niveaux de risque, notamment, alors, premièrement, là où les immeubles se sont totalement effondrés, donc où là il n'y a plus rien et donc
tout est à refaire. Il y a deuxièmement, là où il y a des immeubles ou des habitations qui semblent être debout, enfin que les murs extérieurs sont encore debout, que le toit est encore là, mais qui ont subi des dommages à l'intérieur, au sens où les raccordements d'eau, d'électricité, de gaz peuvent avoir des conséquences dès qu'on les touche et créer des courts-circuits, etc. Et donc il y a tout un travail d'analyse et de rénovation de ces habitations. Et puis enfin il y a ce qu'il a mis en évidence, les troubles psychiques et traumatiques de ce tremblement de terre, puisque même si la première secousse a eu lieu lundi dernier, désormais à chaque fois qu'il y a une réplique, même minime, il dit que ça crée chez tous les réfugiés, les sinistrés, des mouvements sur les visages de panique ou etc. Donc avec la peur que ça recommence et que ça revienne. Il a également mis en évidence que l'ensemble de l'aide est géré et d'ores et déjà il y a eu des choses qui sont mises en place, et notamment que la communauté arménienne était à pied d'œuvre pour évaluer justement par rapport à ces trois risques-là ce qu'il y avait à faire, mettre en place un plan d'action et pour pouvoir travailler. L'histoire s'écrit en même temps que nous parlons. Je viens de recevoir un message qui me dit que le vice-ministre des Affaires étrangères, Vahan Kostanian d'Arménie, vient de publier une vidéo qui montre que des camions ont passé le pont de Margara et acheminent de l'aide humanitaire de l'Arménie vers la Turquie par la route, et donc que la frontière avec la Turquie a été ouverte pour permettre le passage de l'aide humanitaire. Voilà. Béatrice Anagnan, donc on parlait justement de la mobilisation dans les différentes structures. On va maintenant essayer d'avoir Siran Avnian, donc pour faire un point sur l'aide engagée par le Home de Syrie. Est-ce que vous pouvez on en était sur savoir quelles ont été les consignes qui ont été données par le Home et sur l'état des lieux qu'elle a pu dresser. Vous nous disiez que ça correspondait en même temps à ce que viennent de nous dire Gérard Reissian, par exemple. Oui, tout à fait. Il a donné, et c'est assez troublant, il a donné 3 grandes lignes qu'il met sur le même plan, c'est-à-dire les habitations complètement détruites, celles qui ne sont pas loin de l'être, et puis l'état moral, psychique de la population. Il met tout sur le même plan, ça veut dire que réellement, il faut aider au moins moralement cette population. Et d'ici, on ne peut pas leur parler directement, encore que nous communiquons avec nos homologues, mais le fait, ne serait-ce que de faire cette émission, de parler, de communiquer autour de cette catastrophe, c'est pour eux un réel soutien. C'est la même chose, on dit la même chose de la SAR quand ils voient que nous nous rassemblons. Pour eux, c'est un réel soutien. Et je pense que pour leur morale, pour leur état psychologique, c'est important. Actuellement, nos homologues en Syrie sont dans le même état d'esprit, c'est-à-dire qu'elles surmontent ce qui pourrait être un grand découragement, elles le surmontent pour accueillir dans ce qu'il reste des centres communautaires, mais ils ne sont pas tout à fait touchés. Le Home Enotmen aussi accueille des réfugiés, des sinistrés, pour les aider à dormir, à manger, à se retaper, pour parler simplement, c'est-à-dire qu'ils ne sont pas livrés à eux-mêmes. C'est ce que disait Reissian à l'instant. Ils essaient de faire qu'aucune personne sinistrée ou choquée ne soit livrée à elle-même, ne se sente pas trop seule. Et c'est ça le but de l'aide internationale, c'est que nous apportions notre concours à cette grande manifestation d'amitié, de secours. Alors nous avons Vrej Jakoubian, qui est le responsable de la FATA Shnaksuchun pour la Syrie. Alors, nous sommes en train de prendre la connexion avec lui. Il va nous faire un peu le point sur la situation au-delà d'Alep, dans les autres villes. Jakubyan, դուք հոյթա Սուրիո գետրոնական կոմիտեի ներկայացուցիչն եք, այսօր 2011-ի բادرազմեն հայկական թաղամասերու պաշտպանության գործեն այսօր լծված եք ուրիշ աշխատանքիմը,
բادرազմեն ազատած, բայց եգրաշարժի կորձած ավերներուն եւ վախի պատճառավ անօթևան մնացած հայրենագիցներու օժանդակության համար գրգին կորձի լծված եք, ինչպես կգազմագերբեք ձեր աշխատանքները։ Շնորհակալ եմ ձերս ինտերվյուին համար, ուրեմն առաջին վարգյանեն երբ երկրաշարժը բադայցավ կոնեմ 1-2 ժամի հետ մեր բոլոր կարողականությունը իքորց տրինք մեր լման անձնագազմով, նույնիսկ միություններով ամբողջ մեր անձնագազմը կորզի լծվեցավ, ամենչապես մեր 8 գետրոնները բացինք մեր ժողովրդին, մեր տրները անշուշտ ղրգեցինք իրենց դեղափոխելու ինքնաշարժեր եւ այլն անիչ որ պետք էր եւ մեր եկեղեցիներու եւ սրահներու եւ ակումբներու մեջ ընդունեցինք բոլոր մեր ասկի զավակները անխդիր ուրեմն ամենչավես իրենց ապահովելով ուտեստեղեն եթե ոյմեք բժշկական հարցեր ունեին ամեն տեսակ օժանդակություն կարգավորեցինք մանավանդ որ եղանակը բնավ լավ չէ այս բարակային այսին շատ բաղ է ապահովեցինք պետք եղած վարելանույթ եւ այլն ինչ որ պետք է շատ ծանր արդեն մենք որպես նախկանաս երկրաշարժը Սուրիա եւ իմ մասնավորի Հալեբ ծանր դնդեսական ճգնաժամի առջև էինք եւ վադայեցավ աս աղեդը ուրեմն ուզենք չուզենք բոլոր կարողականությունը մեր տրինք իսպաս մեր ժողովրդին ամեն տեսակ օժանդակության եւ մինչեւ այսօր նույն ընթացքին մեջ ենք 24 ժամվա վրա մեր բոլոր տրները բաց են մեր ժողովրդին ծառայելու անխտիր Գուզեի հարցնել, որ հadoop կետրոններուն առաջին օրերուն վստահ որ մեծ թիվով հայորդիներ թիմեցին, այսօր դակավին նույնն է պատկերը կամ փոխված բան կա։ Ուրեմն մենք ասկային առաջնորդարանի հետ միասնապար առաջացուցինք հանձնախումբեր, մեկը երկրաչափեր է բաղկացած հանձնախումբ, երկրորդը այս արտագարկ շտաբ մարմին երկրաշարժի վերապերյալ ուրեմն մեր հայորդիները բոլոր անխդիր իրենց այսին հոգեգան վիճակը շատ ինգած է ուրեմն իրենց թիմումները ընդունելով բոլորին օրական կոնեմ մեծ թիվով դուներ գայցել են մեր երկրաչափական խումբերը գայցել են եւ գնային որ բաժնի դուները փնագելի են, որ գնան իրենց դուները վերաթարնալ։ Անշուշտ չի գադում, որ չէ վնասված կան բարականեր, որ փնագարաններ կան, որոնք անփնագելի են, վտանգ է մեջ ապրիլը, այդ դուներու բարակային զանց պիտարնվի ներսի հետ ժողովուրդը վերաթարցնելը, իսկ կարգ փնագարաններ, որոնք այս դունեն ներս ապրիլը վտանգ չստեղծեր, անշուշտ շինանական որոշ աշխատանքներ կա, անոնք հետագային բոլորը պիտի ընենք ինչ որ պետք է, նայած առաջին 2 օրեր ու 2-3 օրերեն ետք քիչ մթիվը նվազած է մեր գետրոնները ներս, որոնք մարդիկ ապահովությունը ստացած են մեր հանձնախումբեն, մասամբ վերադարձած են իրենց տուները, բայց չարոն նույն ընթացքը այստեղ Հրամեցեք Մարուն Յակոբյան այստեղ պետք է ընդգծել որ մարդիկ նույնիսկ վերադառնան իրենց դուները քանթված են նաև կորձադեղիներ այսինքն մարդիկ այլևս չունին միջոցը եկամուտի ինչպես որ նշեցիք դնդեսական արդեն ճգնաժամի մեջ էր երկիրը եւ իր ապրուստը դժվարությամբ կրնալալ գջարեր այսօր այդ մեկն այլ գործընծնողներ եղած են վստահ Այո ուրեմն ես մեկ հատ բարդավոր եմ ասելու այդ բաժինը որ երկրաշարժի առաջին վարգյաններեն մեր բոլոր քաղաքները անխդիր իրենց
զորակցությունը հայտնեցին լա նյութական, լա փարոյական, մենք անշուշտ իրենց աս զորակցության շնորհիվ որ մենք ավելի ուժով գաշխատենք, ավելի ամուր գաշխատենք, ուրեմն մենք ասպարակային առաջնահերթությունը բնակարաններն են, մեր շինության կորձը առաջնահերթությունը մեր ժողովրդին բնակարաններն են, որբեսի գարենան իրենց բնակարանները վերադառնան, իսկ այն բնակարանները, որոնք անաբահով է ապրիլ, անոնց պիտի ապահովենք բարձուդուներ արժամյա 6 ամսվա դրությամբ կամ 1 տարվա դրությամբ, մինչև որ իրենց այդ բնակարաններուն հարցերը լուծենք, այսինքն խանութներու բարակային շատ ինքնաշարժեր վնասված են, շատ խանութներ վնասված են, բայց մեզի համար առաջնահերթությունը բնակարաններն են, այսպես է, այսինքն որբեսի ժողովուրդը վարգյան առաջ իր դուները ապաստանեն։ Իսկ վերջին հարցումս կուզեի իմանալ արդյոք կան հայորդիներ, որ նույնիսկ կետրոնին մոդենալու կարողություն չունին, այսպես հաշմանդամության կամ այլ պատճառով, ինչպես կոժանթագեք նման բարականերու, այս մեկնալ կուզեմ իմանալ։ Եթե գարնամ ավեցնել, մենք ունենք օգնության ինքնաշարժ, որ ահագին դղակ ունենք, որոնք գծարային աս աշխատանքի մեջ, նույնիսկ անոնք չենք ցկած իրենց տուները, մեր շտաբ օգնության օթոյով, մեր շնորհիվ մեր երդասարտներուն, բոլորը անխդիր բերած ենք, եթե պետք կգա հիվանդանոցի մեջ պահել, եթե պետք կգա ձերանոցի մեջ պահել, եթե պետք կգա մեր գետրոններեն ներս պահել, անինչ որ մեզի թիմված է, ամբողջովին կատարած ենք, այսինքն չենք պահած ձեր մգամ աշվանտամը, որ դունեն չի գրնար ելալ, դունը ցկած ենք, այդպես բարականեր չիգա, անոր թիմած է, ինչ որ պետք է, Գրգած ենք ինքնաշարժ շտաբ օգնության և դեղափոխած ենք իրենք։ Այլ հարցումը… Բարոն Եքոբյան, պարև, խոսեցանք Ալեպին մասին, բայց ինչ է վիճակը, որովհետև մենք ունենք այստեղ ընտանիքներ, որ կեսապեն և լատակիեն են, ինչ է վիճակը աս երկու քյուրերուն մեջ, քաղաքներուն մեջ։ Այո, ուրեմն առաջին օրեն, երկրաշարժի առաջին օրեն Լատակիա հայտարարվեցավ, այսինքն աղետյալ շրջան, այսինքն շատ կանտված տեղեր կան, ուրեմն անշուշտ կապ հաստատելով Լատակիայի մեր համայնքին հետ, բարեպաղտաբար ոյեմեկ զոհ չի արձանագրված հայ, բայց բնակարաններու ահագին վնաս կա, նույն բարակայինալ կեսապ կա, կեսապի մեր Սուրբ Աստվածածին եկեղեցին վնասված է բավական, ունենք կանադուրարնի մեջ ալ եկեղեցիմա, որոնալ որոշ վնասներ կան, ունենք կանադուրան շրջանի մեջ, գյուղի մեջ նորեն ագումբըոնալ բավական վնասված է, հիմա մենք ասկային առաջնորդարանի մեջ կավարական ժողով ունենք, արդագարգ ժողով ունենք, որ հադուկ երկրաշարժի օրագարկով, բոլոր զեկույցները Լատակիա, Կեցապ, բոլոր շրջաններեն իրենց դեղակիրները գրգած են այս ժողովին, որ հանձնենք մեր շտաբ մարմինին, որովհետեւ ինչ որ կանտված է on, ամիջավես իրենց ալ պետք եղած վերաշինության աշխատանքները ներառվի մեր ծրագիրներում մեջ, իսկ Կեսապ և Լատակիա ոյ մեկ մարդկային վնաս չենք ունեցած ոչ զոհ, ոչ ալ վիրավոր, պարկաստուծո, որ այդ տեսակ բաներ չի եղածը միան բնակարանները, կալվածները ասկան միան։ Շատ շնորհակալություն ընկեր Վրեժ, հիմա Շնորհակալ ենք ընկեր Վրեժ ձեր մասնակցության համար, դուք հոյտա Սուրիո Գետրոնական Կոմիտեի ներկայացուցիչն եք, հաջողություն կմաղթենք ձեր աշխատանքներուն, ցտեսություն։ Շնորհակալություն ձեզ մե, վարսկերնիտ կդար, շատ շնորհակալ ենք ձեզ մե։ Donc voilà, juste le temps que nous nous connections avec Cyril Avnian pour faire un point. Donc Vrej Yacobian a dit que
Donc tous les besoins sont centralisés par cette commission et que aucune personne qui pouvait vivre de manière isolée, etc., n'a été oubliée et que ils ont rapatrié véritablement toutes les personnes de la communauté qui pouvaient vivre isolées pour pouvoir qu'ils puissent avoir des soins, etc. Et donc ils ont la première mesure a été de traiter les survivants et donc de voir s'ils étaient blessés, s'ils avaient besoin de soins ou etc. Mais que le gros travail va s'attaquer maintenant sur le fait de pouvoir leur permettre de retrouver un toit et de pouvoir retourner dans une habitation. Et c'est pour ça qu'ils se concentrent sur cette question-là. Alors, nous sommes en train de nous connecter avec le Home de Syrie. Donc voilà, c'était la priorité et c'est pour ça qu'il remerciait également toute l'aide internationale, l'aide que la communauté arménienne va pouvoir apporter parce que véritablement ils vont avoir besoin d'aide dans cette situation-là, mais que sur place, avec la mobilisation de toute la communauté arménienne, des partis politiques et notamment de la Efrat Hashakutun, ils allaient pouvoir assurer la sécurité de tout le monde. Nous sommes en liaison avec Siran Avnian. Այո, բարև ընկերուի Սիրան դուք Սուրյո օգնության խաչի շրջանային վարչության ներկայացուցիչն ենք։ Բարև ընկերուի։ Այո, գլսեք ինձ ընկերուի Սիրան։ Զիս գլսեք։ Այո, ընկերուի հրավն է։ Նախ կուզեմ ներկայացնել մեր ունգընտիրներուն, որ դուք Սուրյո օգնության խաչի շրջանային վարչության ներկայացուցիչն եք։ Ընկերուի ցայնը գդել։ Հիմա ավելի լավ է արդյոք։ Հիմա լավ է ավելի։ Մենք ձեզ գլսենք, եթե ընդհատվի լավ, ուրեմն բարևս եմ եւ գուզեմ այս բահուն ողջունել բոլոր Սուրյո օգնության խաչի, ինչպես նաեւ Հայ օգնության միության բոլոր միավորներուն եւ գամավոր աշխատող ընկերուներուն, որոնք իրապես գիրակորձեն ժողովրդիս հետ, ժողովրդիս համար գարկախոսը ողջույն բոլորիդ եւ շնորհակալ եմ եւ առաջին հերթին գուզեմ հարցնել արդյոք Սուրյո մեջ ծայր արած բادرազմի օրերեն օգնության խաչի աշխատանքները գրկնաբատկված էին այս մեկը վստահ ենք եւ մենք տեսած ենք եւ գետնի վրա արդեն հանրությունը այդ մեկը շոշափած է այսօր ծեր Հովանի ներքևս եմ կգործե ընկերապաշտական կետրոնը բնակ մտաճաշի ծրագիրը բադսպարանը գրնակ ընդհանուր այսպես ամփոփ հագիրճ ծեր աշխատանքներու մասին դերակցություն տալ մեզի նախ բարի լույս հալեբեն հալեբապի բարևներս շնորհիվ մեր մենք գրգին բիդի վերականգնենք, մենք շատ լավ ենք եւ անոր եւ փաստ ամեն մեկս որ իրար գանտիվին ընկերուի ինչպես էս անցածը լա եւ ժբիդոմը բոլորս ալ աստուծո անտեպ ունենք մեր հավատքը մեր բոլոր եղբայրներուն քույրերուն անտեպ վստահ եմ որ ետ գրգին ոտքի պիտի գնան շնորհակալություն այս արիթին ընկերուի սոսի ամեն ինչ արդեն շատ լավ ձևով ներկայացուցիք հիմա ես կուզեմ ցեզի պատկեր մտալ մենք որպես հոմի մեկ շարավիղ արդեն 103-ամյա միություն Բարեսիրական գարույց մնենք ունենք մեր ընկերապաշտական կետրոնը ինչպես որ ստիր այդ ընկերապաշտական կետրոնեն ներսին քարգանի ունենք աշխատանոցը որ 6-7 պաշտոնյաներ գարոգը սպավին անգետ ունենք առաջին հարգը թարմանադունը ֆիզիոթերապիայի մասը ունենք մանգամսուր որ ցակուկներ գտնունենք մեր ուսուցչուհիներու հատկապես այ ուսուցչուհիներու զավակները Այո Սնաջուրի հապտեք և շիրակ խոանոց հոնինք, որ դնային բաշարներ կպատրաստենք և արդեն լավ որ այդ մեկը ունինք, այս պատերազմի ներողությունած վերջին աղետիս ընթացքին օգտագործեցինք այդ բաշարները։ Այսօր գողքին ունինք բադսպարան, ասկային բադսպարան, ինչպես որ արդեն հայտնի է, ունինք նաև պետակ խոանոցը, որ հետ այս ամիջապես աղետեն ետ, անշուշտ ասպնական երկրաշարժեն ետ, արդեն իսկ
կորձի լծվեցանք ընկերուհի։ Հիմա գուզեք, եթե գուզեք Ես հիմա վերնացիզի ամեն ես ճիշտ այս պահուն գուզեմ հարց տալ ցեզի, թե երկրաշարժը ինչ փոխեց ձեր աշխատանքի ընթացքին մեջ։ Մենք երկրաշարժը մեր աշխատանքը մենք արդեն նույն ձևով ամեն արդու մեր ընկերապաշտական կետրոնեն ներս կերտանք նույն ձևով կաշխատենք առաջին քայլելնից անշուշտ մեր կետրոնի երթալներ եւ ստուգել էր որ արդյոք վնաս կրած էր բարեբախտաբար մեր շենքը ընկերապաշտական կետրոնի շենքը անվնաս էր գրեթե անվնաս էր ընկերուի բայց մենք երկրաշարժի հաջորդող ժամերուն դժբախտաբար մենք մեծ գործ ունեցանք Խաչուի ընկերուի գորուսի մասին է, այո։ Մեր Աշխուժ ընկերուները։ Աշխուժ ընկերուին եւ իր ցակուկը 13-ամյա բադանին Ալբերիգը։ Անի մեզի շատ ցնցեց, բայց մենք արցունքոտ աչքերով ամեն տեսակետով փորձեցինք մեր գործը արակելությունը շարունակել ամենաառաջ մեր թարմանադան թռները բացկեցինք մինչև երեգոյան ուշ ժամեր, որովհետև գնալար գարիքը լար հիվանդներու անշուշտ ասի մեր բոլոր ժողովուրդին համար է, ոչ միայն հայերուն համար է ընկերուի։ Երկրորդ մենք սկսանք տարբեր արաբական միությունների հետ գործակցել եւ անմիջապես Երևանայեցեք 2600 հոգինոտ ջաշադեսակ պատրաստվեցավ պետակ խոհանոցեններս գրնամսեր ցեզի որ բաշտոնյաներեն զատ մեր ընկերուները գամավոր իրենց զավակներով եկան 3 օրվա ընթացքին այս գործը շարունակեցին Եվ այդ ջաշերը բաժնվեցան բոլոր հոլեբի, փրկարար խմբակներուն ընկերուի։ Այսօր գողքին մենք երկրորդ օրը հոմի դակուկ ջաշ ծրագիրը նույնիսկ շարունակեցինք 140 Ներողություն, գրնակ կրկնել, խնդրեմ գրնակ կրկնել թիվը 140 Այո, 140 մենք ինչպես ենք երուի մենք ընդհանրապես as հոմի դակուկ բնակմը դակ ջաշ ծրագիրը շաբթվա ընթացքին 3 անգրվանով 472 անձի գահատկացնենք կարիքավոր անձերու քանի որ մեկ օրվա մեջ այդ մեկը քանի որ բարս օրերուն ջաշադեսակը քիչ ավելի դնային այսպես դարբեր դեսագի ջաշեր գլան ինչպես գիտես ու հայկական ջաշերը կորց կուզե ժամանակ ուզե գիծան ինչպես այս անգամ այդ օրը անոր համար 3 անգրվանով կդրվի այս անգամ 3 շաբթի օրներ 140 հոգի որ մենք այդ օրը մյուս 600 հոգինոց ջաշ պատրաստած ենք Տարբեր միության օգտակար դառնալու այդ 140-ը խնամադարական անձնահոպի միջոցով գիրառվեցավ մեր գարիքավոր ընտանիքներուն ասի մենք երկրորդ մենք փորձեցինք նորեն որբեսի օխաչի ընկերուիներ անշուշտ կետրոններեն ներս մնացած ընտանիքները որոնք քիչմը ոչ թե այսինքն իրենց դուները քիչմը վտանգի դակ էին քանի որ ինչպես գիտես ինչպես լսեցիրալ շատ մդուներ վնասվեցավ այդ ջեղքերը եւ քանի որ իրենք բզիկներ ունեին մանավանդ բարձր հարգի բնակարանները անոնք վախով ամիջապես սասայ գետրոններեն ներս ապաստանեցան մենք հոն գարգանտագի դեշագանիներ բաժնեցինք գրնամստել ցեզի թիվով 350 դուպ բոլոր մեր հայ քույրերուն եւ եղբայրներուն արավել ցակուկներու հaduk այսպես գաթեր բաժնեցինք իսկ երրորդ օրը նորեն ընկերուհի այս անգամ Փորձեցինք մեր Շիրակ խոհանոցի դնային այդ համեղ սմբուգի թթումին աներգի անուշները նորեն իրենց հասցնել անշուշտ հիմա ոչ թե իրենք անոթի են ընկերուի այդ բանով չէ որ գսենք տեսակ մի քիչ մը ժբիտ անշուշտ ժբիտ մը կձելու իրենց մոդել օժանդակությունը այո ճիշտ այդ բանով Այս բոլորին գարքի նաև մեր աշխատանոցը արդեն 3 օր է սկսած է փուրտե ծածկույթներ պատրաստելու թե փոքրերու
եւ մեծերու, որոնք այս բոլորը պիտի դրամատրվին երկրաշարժի վնասված արաբ ժողովրդի զավակներուն ընկերուի։ Ես ուս կուզեմ հարցնել, այսքան մեծ քանակությամբ ջաշ կպատրաստվի երկրաշարժի պայմաններում մեջ արդյոք մտեր կբահովելը նոր դժվարություններու թեմ հանդիմանն եք դուք գան միջոցները կամ սովորական ցեզի մտեր կբահովողները գշարունակեն ապահովել դե դժվարություններ կա այդ կետնի վրա Անշուշտ ընկերուի դժվարություններ շատ կան որոշ օրինակ այսպես վաճառադումներ մասնակցած են Այո Ինչպես մրջինը գունենա այսպես մեկ անգյունը իր բաշարը, մենք արդեն որոշ բաներ, ինչպես ոսպե, պրինց է, որոշ բաներ բացինք մեր մտերանոտ մեջ, ապրիս, այո, անոնցմով արդեն և այո, օրինակ փորձեցինք առաջին օրը դուպի դեսակ բաներով սենդուիչներ և ոսպաբուրը դակուկ ծևովանի արդյուրին եղավ, երկրորդ օրը միսը գրցանք ապահովել, քանի որ ձանոտ օրինակ վաճառականներ ունենք, որ մեզի փորձեցին դալ, և ես կուզեմ բամը ասել ընկերուի, որ ինքը շատ զորավոր էր, այո, երկրաշարժը, որոշ քիչ մգար, որ շատ վնասվեցավ, շատ վնասվեցավ, բայց որոշ տեղեր, այսինքն գսեմ շատ թեթև էր վնասը, բայց այդ վախը, որ բոլորս ապրեցանք, ահարգու այսպես զորավոր գարձիս վիշապ ցայնով էր երկրաշարժը։ Այո, շատ ցնցիչ եղած էր, բոլորին Յանքիս մեջ չեմ անտիբած, ուսամ ոչ մեկը գանտիբի այսպես պնության զայրույթին նայել, այսինքն Փառք Աստծո գրցանք, բայց ես սրդանց, ոչ միայն ես, իմ ընկերուներուս անունով, մեր ընկերուներուն, հալեբայության անունով այնքան երախտաբար եմ մեր աշխարհասփյուր հոմագան ընկերուներուն բոլորին, որոնք արդեն երկրորդ օրնից կենտրոնական հոմի կենտրոնական վարչության ադենաբեդուհին, մեր ներկայացուցիչը արդեն մեզի ամիջապես ցերկ երգարեցին ընկերուին։ Ես կուզեմ այս բանուն նշել, որ մեր դաղավարեն ներս ընկերուհի Սիրան մեր հյուրն է այս պահուն Ֆրանսայի Գաբույթ խաչի ներկայացուցիչ ընկերուհի Բեատրիսը եւ ինքը լսեցեց ինքալ իր գարկին մեր հաղորդման ընթացքին իր մեջբերումները պիտի ունենա ես շատ շնորհակալ ենք ընկերուհի Սիրան խոսելիք շատ բան կա Հուսամ գրգին արիթը պիտի ինձայվի, որովհետև ծրագիրներ կան հարաճիգային ավելի լայն ցևով անդրադառնալու կոորդինացիան աշխատանքին։ Ես այս պահուն ստիպված եմ շնորհակալություն հայտնելու ցեզի եւ մինչ հաջորդ հանդիպումը ուժգարողություն եւ ցտեսություն։ Շնորհակալ եմ ընկերուհի Սոսի։ Բարի օր։ Merci. Alors Béatrice Ananon, vous venez d'entendre votre correspondante en Syrie, une réaction sur leur détermination. On a senti véritablement... C'est très émouvant, je trouve, parce que leur détermination, elle est toute simple. Elles ne cherchent pas à faire des grandes phrases, à faire des grandes... Elles sont sur le terrain, elles agissent, elles travaillent, elles continuent, elles amplifient. Pour tout ça, évidemment, tous les besoins sont énormes, et c'est là que nous devons nous mobiliser. Parce que de loin, on ne peut pas faire autrement que de leur donner les moyens d'agir. Elles font ce qu'elles ont toujours fait, mais elles doivent continuer sur le long terme, et je pense qu'il y aura même d'autres actions plus importantes qui pourront être entreprises, grâce à la mobilisation du Home. Pas seulement. Alors voilà ce qu'on pouvait dire ce matin sur la situation à la fois en Turquie et en Syrie. Merci Sosi Sanossian pour avoir managé toutes ces interviews. Je sais que c'était pas facile. Les conditions, nos auditeurs nous pardonneront les conditions dans lesquelles nous avons réalisé, mais on peut imaginer que les lignes téléphoniques ne sont pas simples avec la Syrie et c'était plus simple avec la visio avec la Turquie et Bagrat et Stoukian. Remercier tous nos correspondants là-bas, donc Vrej Yacoubian, l'archevêque Magar, Siran Avnian, Gira Raessian, député de l'Assemblée de Syrie. Donc voilà, merci encore pour cette émission Carte sur table. Nous allons bien entendu consacrer dans les semaines qui viennent une part importante de nos informations
à ce qui se passe en Syrie et aux moyens d'aider la communauté arménienne de Syrie. Donc voilà, restez à l'écoute de Hype FM et à la semaine prochaine pour une nouvelle émission de Cartes sur table. Merci. Շնորհակալ ենք, սիրելի ունկնդիրներ։